Խելացի սպարողների համայնքը երիտասարդ գործարարի անդադարաճի, ուսուցման և ինքնակատարել գործման շարունակական ու երկար ճանապարհ է։ Խելացի սպարողների բիզնես համայնքը ներգրավում է առաջադեմ և ճկուն մտածողություն ունեցող բոլորային 18-ից 30 տարեկան երիտասարդներին, որոնք նպատակադրված են սեփական բիզնեսը հիմնելուն և զարգացնելուն։ Այլևս եկել է սեփական բիզնեսի համար աշխատելու և գործելու ժամանակը։ Կանգնենք մեր երիտասարդների կողքին, նպաստենք երիտասարդ ներուժի առաջխաղացմանը։ Սկսենք լավ ապրել ազգովի։